Hrant Dink, the Armenian editor of Agos in Turkey, was assassinated on the 19th of January 2007. He was shot on the street near his office at midday. I first met him 4 years earlier when I went to Istanbul to give a lecture. He interviewed me in the morning, and in the afternoon, I turned my camera on him. Here we meet Hrant Dink, the editor of Agos, who always laughs and smiles. Is that right? Ոչ, ես թղթակից չեմ, հանրապետող չեմ, բարս շատ չափ մտավորական ալ չեմ, գարտալ գսիրեմ, քիչ մնա քրել գսիրեմ, հալի գայինցի քիչ մնա իշտ է, թղթակից չարձ է, ոչ, կրադուն ունի, կրավաճարել, հատ էին գորս, հատքի ես կսա, 25 տարի էի վեր, մենք խանութ ունինք, կրադուն ունինք, եղբայրներովս միասին, հատ գորս կնենք. Շատ շնորհակալ եմ, ուրեմն քեզի ջարդցնեմ իմ սիրելի դիգինս, Ռաքելը, եւ մեզ աղջիկս, Դելալը. Դելալը. Դելալը բայձար է. Անսոր անուն է, շատ ավար է. Շատ ավար է. Ինչու ես կսար։ Ինչպես ատ կաղապար ունեցար։ Ստիպեցանք, ստիպեցանք, կանի որ Թուրքիո մեջ ալ ճնշումը հայ համայնքին անտեպ բարձրացա ձեր իր կակատնա գետին, ամեն դեղ հայու հանտիպ տշնամություն, հրոստագայանդիրում մեջ, մամուլի մեջ, կաղակագան գյանքի մեջ, ագատեմագան գյանքի մեջ, ամեն դեղ հայ պարը տարձա ձեր հայոյանք ասալայենը սկսյալ, վերջը Քրդագան հարցը, վերջը Ղարաբաղի հարցը, միվալին ալ Թուրքիո մեջ հայերու անտեպը սկսած էր, այսպեսի շատ քեշ ճագատմը, ուզեցինք այդ ճագատին թեմ բայքարիլ, որդև անոնք հայը գջանցնեին այնպես ինչպես չեր, մենք կալասինք իրենց հասկացած լեզբով, թրքերենով ելանք մեջտեղ և իրենց հասկացնենք, որ հայը ով է, ինչ է, բաշպանելու համար, այսինքն մեր հայությունը բաշպանելու համար թրքերեն լեզուն կորզածելու մեջտեղ ելանք և հաջողեցանք ես կխորեմ, որ Թուրքիո հայ համայնքի մեջ հայերեն խոսակցությունը սկսած էր նահանջի մեջ մտնալ, այդ ուղղությամբ արդեն մեծ կորուստ ունեինք, ուրեմն չէին կնարան դեսել այդ զանգվածը, որ հայերեն չեր գարտար, հայերեն չեր խոսեր, ուրեմն անոնց է դալ գապ պետք է հաստատ էինք ի վերջում, անալ երկրորդ հաստակ մներ մեզի համար, երրորդներ նոր մտավորականներ հասցնելու համար, անոնց չինել խոհանոցմը, ազատ խոհանոցմը, որ գարենան երտալատ խմպակրատուն իպր իրենց ստերտը գարենան, ինչ որ կպապակին, որ լեզվով որ կպապակին, իրենց մտածումները հոն կրեն աշխատին, ինչ որ պապակեցանք, մինչև այսօր ադիկ հաջողեցանք Ավոսը լալով, պատ սամայնք մլլանք, թող մեզ դեսնան, թե մենք ովքեր ենք, ինչպես կապրենք, մենք ինչու չէ մենք իրավունքները բաշպանենք, մեր իրավունքները բաշպանելու համար անոնց մեջ են մեզի աչագիցներ գտնանք, կդանք ալ, հիմա եթե նայիս հայերութեն ոյև է, եսենք, որ անիրավոտյուն կտլլա, մեզ մի առաջ կան ալ կրողներ Թուրք մեդիայի մեջ, կամ ագատեմականներ, մտավորականներ, մեզ մի առաջ անոնք մեջտեղ գնետվին և մեր իրավունքները կբաշպանեն։ Եթե գուզվի, որ հայկական հարցը, հարցը լալով թատրի մեջտեղն վերնա, գվերնա այն ադեմ, երբ Թուրքիո մեջի հայերն ալ իրենց բաբերը 24 ապրիլին գիշադագեն, և ինչու չէ անոնց կաչակցին, անոնց ցավը կպաշտպանեցին նաև թուրքերը, ասիկա ամուկ ստեղծեց,
մերտեր դավապեցավ բայց վերջը ես քացի դադարը ամբար դարձեցի ասեմ լավ մենք գիտենք որ դու քիչն վադակ ճունես ասանք բաներ գաբրինք բայց վարժված ենք I wanted to ask Karant about the sensational Atatürk story he had run earlier in Agos. Ինչս եմ Atatürk-ին աղջիկան որ տեկրած աղջիկա մասին Սաբյա Գյուկչենի մասին այդ օրինակը սա վերջերս ապրեցան գարտը մենք գրեցինք որ իձենե հայ է այդ աղջիկը ասելու այդ ուղղությամբ մեզի իրեն ասկագանները եկացին բատմացին եւ ուրիշ տվյալներ ունեին գարտեն այդ ուղղությամբ ասիկա Թուրքիա ամենեն համբավավոր դերդը հյուրիետ արավ եւ Maraçin için met nuru da vasıla, Agosen arda da belo. Ahmuk portetsa, das ningor Türkiye'yi polor mu da oradan utuyun, kraunları terter, ay sarçımasın, tenes binleri, eradesinleri. Aste, ay nurim masın kasetsa, ahmu baytetsa, zin oradan işkan utuyun, şu atla sam plurçiyev, inşpesesem, vahasu, umpurnumovmu, արցի մոդիցով եւ այս լուրը մեջտեղանումները մեր այս երկրին անտեպս են բարակություն, կորձեղ ուզեն, անչադել ուզեն, ինչ ասում ցեդին նվադակը եւ այլն, այսինքն մինչդեռ մենք բոյերը հետին ետ միտմ չունեինք։ Մեզի անտեպ, Ագոսին անտեպ, աչավոմյանները ծույցերերին, եգան մեր թրան արջև, իմանցիս անտեպ ծույցերերին, ուղագի տիրախ դարձան գրենց։ Զարութայր դպականագով սկսանք, ասանք մինչև 6000 ներ, ադի իմ շատ հիանալի թիմ մնի մեզ եմ արդուրկը։ Գրնամ, այսին խոստովանի, թե ագոսը տեր եվ բզդիկ տերտ մնե, բայց չապեն ավելի բան ունեցած է, այսինքն ցայն ունեցած է, ադիկա գրնամս է, աշխարի չորս կողմնաված ցայն ունեցած է, երբեմն մեր լուրերը հոսկարնեն և ատ լուրերով, շապատներով գզբաղի Թուրքերը, Թուրք մեդիան, մեզ համար լուր չարց է, և հետո մեր համայնքին համար և Թուրքերուն համար իրենց վարժ չեղած լեզումը կգործած է, որ այդ լեզուն ծանրդան հարցերով ինչպես ցեղասպանության հարցը, ինչպես պատմությունը եւ այլն, ինչպես փոքրամասնությունների իրավունքները եւ այլն, անոնց մասին ա ասենք բավական քաչ լեզվով կխոսենք, կգրենք, ամեն տեսակ բան գնենք։ Երկու անգամ մեր տերտեր հավաքվեցան, առաջինը ունևորության դուրքի մասին էր, կրտյուն ունեցանք մեր տերտի մեջ, հավաքեցին, Երկրորդը 24 ապրիլի մասին էր, մեկ կրությանս վար, Վանքրադի վար, աշխարի 4 կողմը հայերը 24 ապրիլին իրենց նահատակներ, իրենց բաբերը գիշեն, գրնան իշեն, բայց միայն Թուրքիո հայերը չէ իշեր ասիկ։ That evening we had dinner all together and enjoyed a wickedly satirical Armenian play. That was the beginning of our friendship. The next year, 2005, Hrant Dink was invited to address the Ankara Parliament on April 5th on the question of Armenians in Turkey. He flew to London early next morning. He was overjoyed. In the evening, he addressed a full house at Kensington Library. Lozani taşnakirin yete gnaik, hon babera tuhterun yete gnaik, hon gkırbi var. Hanabedutyan şırçanin mınatsadze yere kayur hazar hayır. Ason sayrur yeresun hazarı Bolso meç, hayrur yotanasun hazarı Anadolu'yı. Եվ այսօր այդ թիվը իջած է 60 հազարի մոտ բոլորը։ Հարցական է ասիկա, թե ինչու այդ ժամանակվան 13 միլիոն Թուրքիո ընդհանուր ժողովրդին թիվը այսօր հասավ մինչև 70 միլիոնի,
Եվ հայերուն թիվը ինչու իջավ 3000-ը 60000։ Ես անգամ գրեցի, որ ինչու կի մենք իծանք, արդյոք մենք չենք դեր պազմանալ, մենք դգարենք, զավակ չենք կրնար ունենալ ուսելով։ Թուրքիա հիմա շավիղ մունի, Եվրոմիություն գուզե մտնում։ Շատ դժվար բան է ասի, գիտեմ, Երանի գարենա մտնում, շատ կորձ պետք է անի, շատ բաներ պետք է փոխվի, բայց մենք ներսը ապրողներս կճանանք, որ փոխվի։ Եվ գրնամ ասել ցիզի, որ փոխվող բաներ մտա այո։ Եվ պետք է ընդունենք, որ Թուրքիո մեջ ոչ թե միայն փոքրամասնությունները հարցեր ունի, գրեթե ամեն խավ, ամեն ասենք գրուպ, խումբ, կամ գրոնք, բոլորն ալ հարցեր ունի։ Ձեզի համար Թուրքիո մեջ հիմա ամենեն կարևորը միասնապար ժողովրդավարական դեմոկրատիկ ռեժիմ ունենալ է։ Բայց ձեզի ես ուրիշ բան ասեմ, եթե հայ ենք, մենք մասնավորապես պետք է ուզենք, որ Թուրքիա Եվրոմիություն մտնա, որովհետև հայ աշխարհին աբակային համար և Հայաստանին աբակային համար շատ կարևոր է։ Գիտեք, հայը լավ սիրտ ունի, գիտեմ ադի, բայց լավ պետք է խելք ունի։ Կարևոր է, քանի որ մենք անանք ազգ մնենք, որ 4000 տարի հողին կապված և մշակույթն ու մեջտեղ կրած շատ արմատ ունեցող ազգ ենք, և այդ արմատը մենք խելքով շինեցինք, և հիմա անխելք վարվելու իրավունք չունենք։ Ես այս բաները Թուրքիո մեջ ալ գխոսին, ալ ունեցանք ցեղասպանության մասին ասոսին։ We've found the courage to talk about genocide. Եվ Թուրքիո պարլամենտոյի մեջ, խորհրդարանի մեջ մենք երկու կս խոսեցանք ան, որ մեր սրդեն եկավ, ինչ որս։ Առաջին խոսող երեսփոխանները մեկը ինքը ասավ, թե բադահաձը ցեղասպանությունը չէ, դեղահանությունը, և ցեղասպանության փարը իրավական դեսագիտի պետ չէ կործած։ Երբ կարգը ինձ եկավ, ես ասի, որ նայցեք, ասի, ցեղասպանություն կամ դեղահանություն, եթե փարը ցեզի անհանգիստ կնե, ես փարը չկործածեմ, բայց եղածը ինչ է ցեզի ադի պատմեմ, ասի։ Ես համալսարանի մեջ զոոլոգի կարդացի, աբրող գենտանիմը, փույսմը կամ մարդը, աբրող էակը և իր աբրած վայրը միասնապար կգազմեն գյանքը, և հայ ժողովուրդը իր հողին վրա 4000 տարի իբեր իր աբրած վայրին վրա մինչև խորունդները իջեցուց իր արմատները և մինչև երգինք բարձրացուց իր մշակույթը։ Ցկեցեք, որ անոթի ձարավ, ցկեցեք, որ մերցնելով, ցկեցեք, որ ուրիշ բանով, եթե ոսկի օդանավներով անգամ անոնք առնեք և դանեք ուրիշ տեղեր, որ պիտի չգարենան ապրի, ադիկա ասել է անոնց արմատը գդրել, ասոր անունը տնել, ինչ որ գուզեք դրեք։ Դիասպորայի հոգեբանությունը շատ կարևոր է, որովհետև իր արմատը կփնտրե դագավին։ Եթե դուք այսօր գելլակ հողերուն դագեն ոսկորներ կհանեք և գսեք, որ նայցեք հայերը ինչպես թուրքերուն չարտած են, ահա ասիկա աբացույցն է, սա կնշանակի է, որ դուք այդ հոգեբանությանից կձիձաղիք։ Նայցեք, դուք կսեք, որ ասիկա ցեղասպանություն չէ, թեմ թիմած պատերազմ է։ Դուք ամեն կողմ հուշարձաններ դնգեցիք հայերը, որ թուրքերուն չարտեր են, և ամեն տարի Էրզուրումի մեջ, Ըգդրի մեջ, Կարսի մեջ տոնախմբություններ գնեք, որ հայերեն ինչպես ազատվեցա, թեմ թիմած պատերազմ է, գնդունիք, որ մենք ալ գործունցուցինք մեր պապերը, չգրցանք հուշարձանը դնգել։ Ասիկա Թուրքիո պարլամենտոյի մեջ։ And this is what I said. His daughter Delal had come to join him from the States. He seemed unconcerned about the two cases brought against him for insulting Turkish identity. The first, under the old article 159, was for a speech where he said that he was not a Turk, but an Armenian of Turkey,
Second charge was for an article he wrote asking Armenians of the diaspora to expunge any hatred of Turks from their hearts. It was misinterpreted to mean the opposite. Միայն ժողովուրդը դեմոկրատ չէ, որ Թուրքիո բեդուտյուննա դեմոկրատ կեցված սկսսա ունենալ, չէ՞։ Տայիբ Էրդողանը եւ բանը Դենիզ Բայկալը միասնաբար ելան, ասիմ որ մենք ալ մեր արխիվները կփանանք, որ մենք պատրաստ ենք մեր պատմության հետ խոսելու, հայեր թողքան, պատմապաններ թողքան, միասին հանձնախումբ ներգազմենք, նույնիսկ միջազգային հանձնախումբերով թիմենք որպեսի այս հարցը լուծվի եւ ինչ որ պիտի լա անոր վերջավորդի, մենք պատրաստ ենք ադիգա ընդունելու եւ հիմա նոր հոնալ այսպեսի գեցվածքն դա Թուրքիո մեջ շատ սկսան այս ուղղությամբ քրողներ, այսինքն ցեղասպանության թեմ կամ ցեղասպանության կողմ քրողներ շատ ցան, այսինքն խանտավար այս ուղղությամբ մտնոլորտն ու գա Թուրքիո մեջ քրությունալ անոնց մեմեկն շատ դժվար է կարելի չի հասկնակ Թուրսեն թե ասիկա ինչպես կրնա ըլլալ, այսինքն առանց բեդության պանին, որտե բեդություն ամեն ինչ է Թուրքիո մեջ մինչև այսօր բեդությունը, նոր են անանգ է, եթե գնայիս մեկ են մեկ գելա զինվորական իշխանությունը, ամեն պան է բեր գրնա ըլլալ, նոր են ասանգ է, բայց այս բոլորը եթե իրականություն են, ուրիշ իրականություն ունալ գա, որ ալ ժողովրդի մեջը սկսած է արտությունը, դեմոկրասիի փապակը եւ մեզի ինձի համար ամենեն կարևոր ադիգայի գա, ամեն ինչ չեք կնար սպասել, ինչ որ այս ծեր երկրի մեջ, Անգլիո մեջ, Ֆրանսիայի մեջ, այսինքն մենք թուրքիացիներս, մենք մեր ազատության տրախտը մենք հիմա դագամի նոր սկսանք ստեղծելու չանալ։ Մենք մեր թժողքը պետք է հոն տրախտի վերացենք։ Թուն գազեմ շատ լավ ադես ես։ Դա թող։ Բնությունը լավ ադես է, բայց ինչու՞ չի լավ։ Բայց ճիշտ չէ, որ ասենք թե թուն հիմա օտո չես քշեր։ Այդ չեմ քշեր, ադի ուրիշ։ Ադի մի արցին, չեմ քշեր, որտեվ ինձի համար գխորի մոր ուսկուշ պետք է մնամ, քանի որ գան գրնան հասարակության մեջ անհատներ ելալ ինձի հանդեպ քեշություններ խորին, ըսկուշ կուբարվի միշտ։ Եվ ըսկուշացին արդեն ինձի, որ ըսկուշ բարվի ասել, բեդության են ալ ըսկուշացին։ Նույնիսկ ես գրնայի ինձի բահակ ուզել բեդության են, պայդ չուզեցի, չեմ ուզեր ալ։ Այսինքն աստծո գաբավինիմ, ինչ պիտենեմ այսինքն, եթե մեկ ինձի համար քեշություն մը խորածի, ես ինչպես կգնամ ադոր առաջ կարդնել, որ այսինքն որքան գտնամ անհագլալով գառնեմ, բայց ըսկուշ կուբարվին, բայց անգի ավելին ալաստուզո իդի ցկես ասկյանքա ասանգի մերնիլ այդքան քեշպան չէ կամ փանմը չէ, եթե մինչև մերնիս ոտքի վրա գմենի սադի ավելի լավ է։ Haydi haydi. Kamaz kamaz. In the next year, the campaign against writers and journalists who spoke out intensified, and the cases of 301 multiplied. He was surrounded and attacked in the courthouse. Wrote about his own case and gave an interview to Reuters. He was prosecuted for attempting to influence the trial and given a 6-month sentence. Now, abuse, insults and death threats were jamming his computer and the switchboard of his newspaper. In October, after his sentence was suspended, I visited him at Agos. The strain was beginning to show. He was holed up in his office, refusing to leave Turkey. He was no longer safe on the street. The government did nothing to provide security. What's going to stay, Stehan? You know, I'm going to stay. Yes, we need to love Turkey at the end. Ah, yeah. Shut up, Turkey at the end. Adi, Adi, Rins, Gizar, Matsin, Arti. Adi, Rins, Gizar, Matsin.
Aynk. Yen yeteşun çüz çıgıdır vi minçe verç. Gıbay karim. Yep var tun ku tari tamar kret sir tertin meçe var iramuk çüneyir krelu çıgan tert hava kelu amar. Tatpatsin, gırgin tatpatsin anur amar. Menk çan çanetsin, amuk çanetsin, gesim taderus amar yerpek insin kısa amuk çanetsin. Yes nakındretsi antsayn anşuşuk taderus şarnadvin, vor devinzi amar Dizagili taderi, tadavuru gınayı, bor inç kıradzı asmart, inç kuzu, ısıl kuzu. Gıber çatsı ne yansı aynan şu şu, ambar kartsa ki, aytmez ki koreyiz. Patsima gazkına bor intimatsız miyan tadavuru çıga, horunk vedagan utuyum bu. Rad seemed mesmerized. His family had agreed that they shouldn't leave the country. He wouldn't listen to those who begged him to come abroad. I wondered what it was about his childhood that made him so blindly courageous and determined. Malatya. Vor amsun kanin? Dasnink September 1954. Amena yerdasartian amena arachin hushet inch'e? Pzdikutyanat. Երեք եղբայրներ, որ միասին փախած էինք դունեն և պողոցներում մեջ կորսված էինք։ Փախած էիք։ Այո։ Ուրգա փախակ։ Հայրի ես եմ, այրի ես։ Ինչո՞ւ։ Կգրվեին միշտ իրար հետ, բաժնված էին։ Կզեծ էին իրար։ Երբեմն նրանք բաներ ալգում։ Օրմասանք փողոցի մեջտեղը մայրս պադուանեն Katsik anor, ana poğaçın anginin anor katsik, aspes kısır. Çem ki der, inç pes kısam, kesiz kısa, müyüs yakmayın neres. Ve genelim, gerek kısa, müyüs poğaçın müyüs dair, ıs kısa, bakil. Aynge zari ver, zari var, zari ver, poğaçın en. Ver, çem ki der, yere kor ver çimezi kıderin. Kum kapıyı meç, cıknors nero, aspes meç govovimu meç, yere kız kıderin. Yere kor verçi. Bostiganlere pındırırım, pındırırım. Kıderen anotu yev zarav kıderen anşıştı. Verçi hangi hangi areren o hangi artan kişer otik var cara. Kaç dare anek? Yes yot müsi yapay neres mega hink müsi yerek. Mez mayri gısarav, yezi kişer otik taraf. Jovaran yedik başayı, hay abedarına gen yege yetsin mek. Kuynagar var ya harika hon. Ne vart? İçen. Dink. Mamayt anı ne? Ya çakır, çakır er. Çakır er. Aynen. İşte sakin ne? Şad. Hode. Mayrıs mı işte hodo bu iş? İşte bat gerov. İşte hode. Çiğa uriş hod var patsadır manranıma. Çem desez uriş. Çem astı vaz anan kodem oluş. İnk ir hodu unerim sen var. Moruz her çavurutun şat tış bak diye gav. Şu işte. Yetecek giderim. Ansa Spanya gav. İnk. Orma. Şiyes korzik atı. Seregma mod. İnzulur ya gav vur. Anmiçakis dun vazi yasi gav. Pan mi ya gav. Meyiz vazici mode hanutu. Նայցա մերդունին արչև պազմություն գա պողոցում, նայցա կիդինը թիակ մգա, վրան թերտի պաներով կոցեր էին այսպես, կացի ինչ է թերտը պացի նայցա մայրս կիդինն է արյունները մեջ, պրված, դուքրոցական գյանքը նախագրտարան ինձ համար շատ կարևոր է, որ ժողովարան գոչված այդ հայավետարանական եկեղեցու մեջ, բայց միշտ հասարանին առաջինն էր։ Միշտ հասարան հետ փնապտաս չի աշխատեր։ Եվ նստարան, հասարան մեջ նստարանին վրա չէի գնար։ Ստել անոն հրանտ էր և գյուզելյան էր մականունը։ Շատ ասկա սերս ենք, նույնիսկ մինչև ասկայնա մոլության Kato askasir megner hayren fosilu masim meç yev hay
inkültüyen masin. Adiga şat hıstak aspes. Vera permunkuner mezi et manukner et. Ya nöynisk mezi gıbaçer ya gıcezer ya tahirin çıxoseyin. Kırpolis çıxar. Bir de ılayı yerde sartut yalnız profesyonel inzi uzoğuner yegan. Payet Amenor te futbolu yertal yevte hamalsaran yertal gareli bidi çıllar. Portisi kiçme amismi te anor yertam te anor yertam. Merçe spori antreneris menajeris bor Antliyagatsi Brian Birchner os yegadzir Galatasaray ait bahın. Yev inzi gı portisiyin Galatasaray'ı meç. İnk or minzi sav dolaşsam gam hamalsaran gam asiga asangçıllarısa. Yesay mezeru sarçutsi, garta sinavilla, yesay garta tizkitsi futbolu. Ayo, Hrant İnk ir hamayna var utenen, ara bir port sarutyunu, yev tebi yega vaysor, ir İnk Nutyan başpanman, ir haygagan İnk Nutyan başpanman, nöyna denmesek, ir askin ir amutlarım başpanman. Pan katarız, çi? Ayo. Şu hamur? Yerde sarttar ki ismi kanyanka. Asan paner bacha. Harçakın numner kadar ve zanurat camana zinvoragan işkanutyan camana gir. Ay harçakın numneri terpa galume. Abeli aspesin ki his panereyin. Hiç var ya. Bir bat metin erinci. Orada bir şat çaver kaşa zinkmek dersin. He won't tell me on camera how he was imprisoned in 1980. But he had told me in private. It makes his attitude and resolution all the more remarkable. Im digenus yes noy mangans puni mech metsatsink ink ine dariganer yes 14 tarigan miasinon jantsank irar miasin metsank aniga yegav 14 tarigan yes yegad 19 tarigan yev al kuzi irenet amusnan al bats mer mezer kidein asiga bats chein uzerv mushtugak kitan asank Paner Yevail'in İrenk mezi Zazkan'ın nerede bazen indi çutak İren taşına gısı bazer. Yev İrenk İrenz meçi Xosa Zade'nin başta Rakeli Yev Rant'ı gısıyın. Ay çutak Yev taşına gısı orta Hraman'dan ki yer tansı alan. Kuzdaya kampı inçe gör nasıl pasadır? Mer Jovara'nın Mangans boyunin Amarvan Amaranot sınır. Yev Zerpagal bazer. Dinorena Zerpagal bazer, Panknet bazer, te hon mezi kampi meçti got inka aspes senk askayna haygadan askayna molutyun yep Türkiye Antep tışna mutyun gı sorvetsiniz. Grand güzelyan yer işitsi. Ha han anne. Aner. Aniga pandi meçer yes adiga panden azadilo amar artin gı sbagi işat. Aniga çigaran ordagı yes kampı. Gıbari diginiz etmeyesin. Artin aç camanak mirum bedutyan açkin arşiv. Iskısazı tirahtarla. Nah menk mezi al betki başbani ink. Anirav geri bu mer hastiyin, hayiru hastiyin, pampasank nergara sevdim meç, medya imeç. Mekomen bedagan cinşumu, mekomen hokepanagan nerkin cinşumu. Her iki artem var. Tıbros neri galvaz nere yegaz yegamut nere o galvaz. Yedi galvaz neri garne yegamudu garne. Yedi yegamudu çıllar, tıbros ulavçılar. Yedi tıbros ulavçılar, aşağı yerde on çertler. Yedi aşağı yerde on çertler, hamayın kıkılmaşı. Aha, nere yegaz yankası. Naitse Vorkan tijvar eğer Türkiye'nin. Vorkan tijvar eğer. Eski Koreyin merno onerun masin Xosil'e tijvar pani. Bac mınatso onerun masin Xosil'e abili tijvar pani. Hani vor Türkiye'ye uğratsan vor Selaspan uçun yağar. Uremen inçu hay allala nakadinki. Hayır barza besastı nüyneden gadi ipir tışnami yıllar oldu gadi. Turk inknutyan meç hayı amena parçır tışnamilere megne. Turk inknutyunu ador vurayın. İnç ucu ne? Uje, şad ucu oluyor. İnçe ir uje. Tırgagan inknutyun artın gıparçırana iragan tüyan meç haygagan at yegernen astetutenen tebi ver. Aspesin kaysi.
as inknutyan dagı gıkıtnıvi at yegerni yegelutyunner gıkıtnıvi. Aysinkin hayı Türkiye inknutyan meç müyüs ne artı? Müyüs ne? Şat uremen inknutyan mamar uagi müyüs tarna ut. Şat dışvar parı. Կսենք որ հազարավոր միլիոններով երիտասարդներ նույնիսկ քաղապար չունին, ասպատմությունը չեն գիտեր։ Այո, չունին։ Եղերնը ցեղասպանության օրերը այդ պատմությունը ընդհանրապես սորբեցուցին հիմա տասա երկերում մեջ ալկա, ոչ թե Թուրքիերը հայերուն չարտեցին, հայերը Թուրքերուն չարտեցին։ Հիմա երիտասարդի մամար երբ ասիգա սորվածի իրինքնությունը անոնք շալբի Շատ բարձ է ասիգա։ Անոր համար ես կսեմ, որ ինչ կգարձեք, այսին, թուրքերը իրականությունը գիտեն, թե գուրանան, թե ոչ, ինչ որ գիտեն, անիկա կբաշմանի։ Այս ժողովուրդը հիմա պետք ունի ոչ թե ընդունելու, ոչ թե ուրանալու, պետք ունի քիտնալու, քիտնալ իրականությունը, սորվիլ իրականությունը, այսօր համար խոսքի ազատությունն է, այսօր համար քիտության ազատությունն է, պետք է սորվի այս ժողովուրդը, Սորվելեն վերջի արդեն, իրականությունը դեսնելեն վերջի, իր խիրջը գկործած է։ Ինչ կգաբե քեզի աս երկրին։ Իմ երկիրս է, իմ բաբերուս երկիրն է, արմատը հոս է, ինչու ես բիրքին աչկը միս ասկովն է։ Հոս է, թվրոց ունինք, եգեցիներ ունինք։ Հադիար բեքիր հոն նորենի եգեցին պլվեցավ, չէ։ Բերջերս։ Անոք բիդի պլեն, մենք նորեն բիդի վայ կարի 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 Գեցեք մենք, ակալի։ Պատմության մեջ, դեղ գործընցնելը, դեղ շահիլը մեկ նախատասությունով երթը։ Պատմության մեջ մեկ թարը մեկ նախատասությունով գանցնի երթը։ Բայց մենք տակավին ինչեր գաբրինք, ինչեր գաբրինք, տեսնենք, ասված, ասված։ Ես կողեմ իմ երկրիս մեջ ապրեմ, վանալ երթան, կարսալ երթան, Դիարբեքիրը իր ամեն ու երթան։ Բայց ոն մեկ հատ հայ չես տեսնել։ Ես կտեսնեմ, ես կտեսնեմ, հայ կտեսնեմ։ Տեսիլքի պես։ Դեսիլք թե իրականություն կտեսնեմ, որքան դեսիլք է, որքան իրականություն է։ Kuz yeti tun çüze sayımın al. Müslerin cinşi var tenkezi gıstibe vur haybetken. Gaskınız. yeti amen or mege gıhayo ya. Amen or yeti mege hayun gıkayo. Yeti amen ha. İnçü ay bir diçim az. İntiren artıyan sirdet gıbay karı. Çe mısır var aşkar asan tohumda? Ինչ կսես գոր։ Նե գացություն ասիգա ես, մեր գացություն ասիգա ես նիք։ Լավ թուն ինչու սիր, որ ես ասկեմի դի ել եմ։ Ադի իմտադի սամարս, ձի գամպաս ամպաստանություն այդպիսի ամպաստանության մամար, ինձի համար աշկարի ամենամեծ հանցանքներ եմ մեկն է։ Ռասիզմ է ադիգա ինձյալներ, և ես ասանք բան չեմ ընդունիր։ Ոչ թուրքին գանարկեմ, ոչ ալ հայոն անարկել ուտան, իմ աշխարանքը ասե, բայց եթե իմ աջակտիս վրավիդը մնա, թե ես անարկած եմ թուրքերը, և ասիգա տադագան օրենքով ալ, տադագան նախատասություններով ալ, կծված բիդլայի, ճակտիս վրա, Սխալ գտնեմ այն այդեն իմ անարկած ընկերներով միասին ապրիլը, չէ, երտա։ Ամեն օր հայությունը գանարկվի ասի երկրի մեջ, ամեն օր քյուրդերը գանարկվի,
Բայց անոնց համար բաճական օրենքն չկա։ Չկա դեմ բան։ Հերևս իմ երթալ սա բայկար մնի։ Ինձ մի առաջ այս երկրեն շատ ա երկացին, բայց լուրի կան շուշու կացին ելան։ Ես երթամ շատ անշուշուկ չեմ երթար։ Ես գիտեմ հրանտինք ինչ կոլ ձերը ռատ այս երկրեն մեջ, տասը դարվան մեջ։ Դագավին բատմությունը չկրեց։ Բատմությունը նա ինքը երբեք։ Ես իմ գրնակ ունիմ, ես իմ իրավունք ունիմ, իմ պատմություն ունիմ, իմ խելք ունիմ, իմ սիրտ ունիմ, արջի օրատ սալմոսները գրեցի իմ թերթին մեջ, այն օրը օրատ Փանդարգության լուրը եկավ, այդ աջշաբթվան թերթին մեջ գրեցի։ Շոկ եղա՞ հրանտ։ Անշուշտ շոկ եղա։ Չէ՞ ես սպասիր գործ, չէ՞։ Չի ես սպասիր գործ, ես ճիշտ եմ։ Վերջը ձեր մարդ մի ինձ իմեյլ մխրգա ձեր, որ ինքը մուսլուման էր, ասա տղաս հիմա ասա Ռամազանը սկսավ ասավ, և ես ամեն օր աղոտկին գենամ 5 անգամ, քեզի համար ալգաղոտ եմ, որ դեղ մի չեր տասսավ, շատ աստվեցա անորատ կրած են, ես անստեցասի, ես այս շապատսի, մուսլումանը նստերը ինձ համար գաղոտ է, Քրիստոյան ինձ համար գաղոտ է, ես որ շատ այդպես աղոտքի հետ կապ չունիմ, գրանեմ, բայց ինչու ես պիտի չաղոտեմ, ասի, և ասի, թե Ցախագոմյան ընկերներ, ասի, մի բանանեք ինձի շատ, մի դեսնակ, այո, մի այբանեք, որ հիմա պիտի աղոտեմ, և 23-րդ սամոսը, դերը իմ հովիվս է, ես պանի մգարոդություն բիդի չունենա։ Բզդիկուց կխորի որ ինչ պիտեն է ասամոսները գսորվին, ինչ պիտեն։ Հիմա մեծա, բզդիկությանս մեջ ալ անարագի, որպեսի անարագությունս կեցնեն, ինձի սամոս կսորվեցնեն։ Մեծա անարագությունը երբեք չելավ իմ վրա ես, ավելի անարակ մարդ դարձա, հիմա ես ինձի իմ սալմոսները, վարժություն բզդիկությունի թերևս, կգրկնեմ, կգենամ։ Գսես։ Հա, գսես։ Պերանացի։ Պերանացի գսեմ, երբեմ։ Գաբավինիմ, ավոր էր, ինքը գսե, որ ես իմ հրեշտակները բիտը խրգեմ քեզի, որպեսի քեզի բահբանեն։ Ոցին կուլխում վրա բիդի գողխեց և բիդանցնեց, սեղամ բիդի բադրաստեմ կորջվատ, կուտշնամի ներոտ թիմած, կուլխոտ յուղով գոցես, իմ պաժագը խիստ լեծուն է, իրավի պարերարդյունով որմտյուն ինձ եվ բիդի կա, գյանքիս բոլոր օրերում մեջ, ու շատ օրեր դերոչը դու Ուժ բուդան գորինց։ Agos continues to be a strong voice, leading the fight for justice and human rights. All over the world, Hrant Dink centers are opening, where young people carry on his work. Իմ երբերս է, իմ բաբերուս երգիրն է, արմադը հոսը, ինչու ես միրքին աչկը միս ասկով է, հոսը թբրոց ունիք, եգեցիներ ունիք, ես կող եմ իմ երգրիս մեջ ապրել, վանալ երտան, կարսալ երտան, երմեքիր է, ամեն երտան, դեսիլ թե իրականություն գտեսնել, որքան դեսիլ թե որքան իրականություն է։